Բարև ձեզ, Նյուզայեմը շարունակում է ընտրություններին մասնակցող կուսակցությունների առաջին դեմքերի հետ հարցադրությունների շարքը եւ այսօր մեր տաղավարում է ռեֆորմիստական կուսակցության վարչապետի թեկնածու նախկին պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Պարոն Հարությունյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Հարությունյան, երբ որ պաշտպանության նախարարը նախկին որոշում է մտնել քաղաքական դաշտ, մասնակցել ընտրություններին, նշանակում է, որ ինքը տեսնում է նաեւ վտանգներ Հայաստանի անվտանգության հետ կապված։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում, որն է ձեր հիմնական մտահոգությունը այս պահին, որ որոշել եք արդեն քաղաքական ճանապարհով այդ հարցերին մոտենալ։ Պաշտպանության նախարարը դա քաղաքական դեմք է, կառավարության անդամ է, անվտանգության խորհրդի անդամ է, այնպես որ այստեղ սահմանափակումը մի հարցում է, դա որ զինվորականը չպիտի լինի կուսակցության անդամ, բայց դա վերաբերվում, ասենք թե սպանին գործող ծառայող։ Այնպես որ դուք ճիշտ հարցադրում եք տալիս, թե ինչու ես որոշեցի մասնակցել, այո, ես ցանկություն չեմ ունեցել, ճիշտն ասած, համարում եմ, որ բավական ինչքան ես ծառայել եմ, գործել եմ, բայց հետո տեսնելով իրավիճակը ստեղծված, այո, շատ ճիշտ եք նկատում, սպառնալիքները, իսկ ես դա ոչ թե տեսնում եմ, այլ զգում եմ նաև ինչ սպառնալիքներ կան, որոշեցի մասնակցել եւ այդ որոշումը ընդունել եմ մարտի սկզբին այս տարի, ու մասնակցում եմ։ Սպառնալիքները ակնհայտ են, դա ռազմական ոլորտում ամենամեծ սպառնալիքը անվտանգության հարցն է, բայց դա միայն դա չի։ Ես հիմա տեսնում եմ, որ մեր ամենամեծ սպառնալիքը, որի պատճառով մենք եկել ենք ու հասել ենք այս պարտության պատերազմի, դա եղել է այն, որ մենք ճշգրիտ չենք գնահատել իրավիճակը տարածաշրջանում, չենք կանխատեսել զարգացումը համաշխարհային, պետությունը լավ չենք պատրաստել պատերազմի եւ բնական է եւ պատերազմի ժամանակ թույլ են տվել սխալներ։ Եվ խնդիրը այն ինչ որ պատրաստ չէր բանակը, երկիրը, տնտեսությունը, ինչը պատրաստ չէր ամեն ինչ շատ։ Դե հասկանաք, մեր մոտ Համալիր։ Հա, չէ, գիտեք ինչ, մեր մոտ ափսոսը տենց նկատվում է, որ մենք երբ որ խոսում ենք ռազմական անվտանգության մասին, մենք միանգամից բանակն ենք տանում։ Բանակը չի պատերազմում, պատերազմում է պետությունը, որտեղ բանակը ունի իր ֆունկցիան, դա զինված պայքարն է, բայց դա պիտի պատրաստես պետությունը եւ դու պետքա բոլոր ոլորտները առողջապահությունը պիտի հաշվառվի ինչ պատերազմա լինու, ինչքան վիրավոր կլինի, դու համապատասխան պիտի պատրաստես նաև այդ առողջապահական, պիտի պատրաստես թաթերաբեմը, ճանապարհներ կառուցես, ասենք թե այդ Գորիսկապան ճանապարհը, որ հանձնեցինք, պարտովեցինք, այդ հողերը տվեցինք, այդ ճանապարհը մնաց սահմանի վրա, մի մասն էլ մտնում է արդեն իրանց տարածք Ադրբեջանը, եւ մենք զուգահեռ ճանապարհ չենք ունեցել։ Ես մի կողմից հասկանում եմ, որ մենք մտածում ենք դա չի դառնա սահմանային, որտեվ կապը Ղարաբաղի հետ էր, Կուբատլի, Զանգելան, Քիլբաջար, ամբողջ խնդիր չկար, բայց մենք դա բաց թողում է հիմա փաստ է, մենք պիտի նաև պատրաստ լինեինք, որպեսզի պատրաստեինք ռոկադային ճանապարհ այդտեղ, որտեվ այդ ճանապարհը չի գործելու ընդհանրապես, նույնիսկ խաղաղ պայմաններում դա վտանգ է, դրա պիտի խորություն լինի այդ ճանապարհի։ Պարոն Հարությունյան, քանի որ ինքնաբերաբար եկանք այդ հարցին, ես տամ ձեզ այս ընթացքում հիմնական մեղադրանքը ընդդիմախոսների կողմից հենց դա է, որ որպես պաշտպանության նախարար դուք հանձնել եք այդ ճանապարհը եւ հարց է, ում որոշմամբ է դա տեղի ունեցել եւ ինչպես է եղել այդ որոշումը, բանավոր, գրավոր, ինչպես եղավ, մի փոքր բացենք, ոչ հակիրճ ներկայացնենք, ինչն է Ուրեմն ասեմ, սա հակա PR-ը առանձին մարկանց հետևից եւ այդ մարդիկ ինձ չեն կարող մեղադրանք ներկայացնել, որտեղ նայեք իրանց կենսագրությանը ով են խոսում դրա մասին եւ ես առաջարմանից, որը պաշտպանել է Հայաստանի շահերը, պատերազմի մասնակից եմ, հասկանում եք, եթե իրանք այտենց հայրենասեր են, իսկ ես հանձնել եմ, առաջինը ոչ մի բան ես չեմ հանձնել, հակառակը
ես ապահովել եմ Ադրբեջանի տարածքով այդ 21 կիլոմետրից 11 կիլոմետրը, որը իրանց տարածքով էր անցնում, ես ապահովել եմ մեր կողմից, Հայաստանի կողմից օգտագործել այդ ճանապարհը 1.5 տարի իրանց տարածքով, ոչ թե մերի մասին է խոսքը գնում։ Եվ այդ ժամանակի ընթացքում կառուցել ենք ճանապարհ Թաթևով, որը թույլ է տվեց մեր չկորցնել կապը Սյունիքի հետ։ Եվ այստեղ խոսել, որ ճանապարհը հանձնվել, որ ճանապարհը։ Ասում են զորքերը հետ քաշելու հրաման է տրվել եւ դուք այդ հրամանը Ոչ, զորքերի հրամանը չի քաշվել։ Ուրեմն մարդիկ շատ լավ գիտեն, շարքում են, ես գիտեմ ինչի համար են դրա մասին խոսում, ես ինձ զուսպ եմ պահում, չեմ ուզում մտնել այդ դաշտ, թե չէ ես ուրիշ բաներ կբացեմ, ով է խոսում եւ ինչի համար է խոսում։ Ես դա շատ լավ գիտեմ։ Դա իմ դեմ սև PR-ը, իմանալով դա ինչ է։ Հիմա տեսեք ինչ է, այստեղ ոչ թե տարածքները դա մի խնդիր է։ Ես ստորագրել եմ փաստաթուղթ, որը թույլ է տվել մեզ օգտագործել այդ ճանապարհը եւ այդ փաստաթղթի անվանումը թող կարդան։ Անվանումը հետեւյալն է՝ անխոչնդոտ տեղաշարժ ապահովել մարդկանց եւ բեռների իրանց տարածքով Ադրբեջանի։ Հասկանում եք։ То есть սա մեզ հաջողվել է այդ բարդ իրավիճակում պարտված բանակը ջախջախված տեխնիկա, անձնակազմ, 500 կիլոմետր ավելացել է շփման գիծ, ես որ բանակը ընդունել եմ, բանակը մարդունակ չի եղել։ Դուք շատ լավ գիտեք, Քոչարյանի ինքը ասել է, որ 3 օր անց ես Ղարաբաղում հասկացա, որ մեր բանակը պատրաստ չի։ Ну, պատերազմին պատրաստ չենք։ Բա պատերազմից հետո պարտված բանակը պատրաստ կլներ որևէ մի բան անել, բայց դա վերաբերում է նոյեմբերի 9-ի փաստաթղթին, երբ որ սկզբում կա, որ մենք բոլոր տարածքները հանձնում ենք, նույնիսկ Քելբաջարն ու Ագդամը, որոնք մի միլիմետր չի մտել հակառակորդը, եւ այդտեղ այդ տարածքները վերադարձվում է, եւ դրա մասին բոլորը ասել են, եւ բոլոր նախագահները ասել են, որ մենք այդ տարածքները վերադարձնելու ենք։ Եվ այդ պարագայի միջի մասն է խոսքը գնում։ Եվ Փաշինյանը փորձել է, երբ որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրվել է, ինքը փորձել է լուծում գտնել, որ այդ ճանապարհը աշխատի։ Եվ իրան Գենշտաբը քարտեզ է պատրաստել, մինչև իմ նշանակվել է, ես դա հետո տեսել եմ, որպեսզի այդ տարածքները, որտեղ ասում են խոսքը գնում է զորքերի մասին, պահի այդ տարածքները, որպեսզի այդ ճանապարհը գործի եւ փոխանակում անեն Ադրբեջանի հետ, այլ տարածքներ տան իրանց եւ պահեն այդ որպեսի կապը չկորցնենք Սյունիքի հետ։ Այսինքն ես ճիշտ եմ ավարտեմ։ Եվ այստեղ ինքը փորձել է դա անել Ռուսաստանի միջոցով, դե պարզ Ադրբեջանը չի համաձայնվել։ Դրա համար երբ որ ես եկել եմ, արդեն այդ վիճակը բարձր, որ տարածքները պետք է վերադարձվի, իրանք գան նստեն սահմանին նախկին սովետական միության Մեղրից մինչև Սոտք։ Եվ իրանք դրանին գալիս էին։ Այսինքն ըստ էության Ադրբեջանի պահանջով է նաև այդպիսի որոշում կայացել, այսինքն իրենք են ենթադրաբար այդ որոշման եկել, որ մենք հայկական կողմը իրականացրել է։ Ճիշտ եմ հասկանում։ Չէ, իրանք պահանջով որն է, պահանջը եղել է պարտվել ենք, արդյունքում մենք ինչ որոշում ենք ընդունել։ Մենք որոշում ենք ընդունել, то есть համաձայնվել ենք այդ պարտության հետևանքով, որ մենք ազատում ենք բոլոր շրջանները, նույնիսկ եմ կրկնում, Աղդամը, որ իրանք չեն մտել մի միլիմետր, Քելբաջարը ազատում ենք, ու իրանք գալիս են սահմանին են նստում, իսկ Ղարաբաղում զորքերը մնում են իրանք շփման գծի, ոնց կա, խաղապաններն են մտնում, Ադրբեջանը, Լաչինը տալիս է Ռուսաստանի հսկողության տակ, այս է բանաձևը այս ամեն ինչի։ Եվ այդ եղել է, այո, դա Ադրբեջանի պահանջն է, որը արտացոլվել է փաստաթղթով նոյեմբերի 9-ի։ Այնտեղ մի քիչ բաներ կա, ճշգրիտ բան չի, բայց հասկանում ենք ինչ վիճակում է դա ստորագրվել, նույնիսկ շփման գիծը չի ֆիքսվել։ Հասկանում եք, այսինքն 94 թվին ես պատրաստել եմ այդ փաստաթուղթը, բայց մենք այն ժամանակ հաղթանակած բանակ ենք եղել, եւ այն ժամանակ մենք գիծ պայմանագրի նաեւ ներկայացրել ենք շփման գիծը, ոնց է գնում, ինչ է գնում։ Եվ սա է եղել։ Իրականությունը շատ պարզունակ հստակ է։ Եվ այդ փաստաթուղթը դա է, որ ապահովել է մեր կապը իրանց տարածքով, դեպք իմիջիալոց ասեմ, երբ որ դա ստեղծվեց իրավիճակը ու լուծում
չգտնվեց, այդ փորձը չկարողացավ, ասենք մինչև իմ նշանակվելա, որ տարածքները փոխանակել։ Ну, чисто, բնական Ադրբեջանը չի պտայում, ինքը ուզում է մեղրին վերցնի, իսկ այստեղ ամբողջ Սյունիքն է վերահսկում։ Ինքը չի համաձայն, մնացում էր մի տարբերակ, կամ մարտական գործողություններ են սկսում, բայց արդեն պայմանավորված, որ մենք պիտի վերադարձնենք այդ ամեն ինչը, եւ այս վիճակում մի տարբերակ էր մնում, իրանք ասին, վաղը ժամը 8-ին գալիս նստում ենք այդտեղ, շփման գիծը ձևավորենք, ոնց որ ներքևից եկել են մինչև այդտեղ ու ես կապվել եմ շոգի հետ, ասել եմ ներկայացրել եմ վիճակը, ինքը գիշերը որոշում ընդունում, վերցնելով իր վրայի միջայլոց։ Եվ դա ես դրա համար իրան շնորհակալ եմ, որ ինքը այդպես արագ որոշում ընդունում, բայց բարդ որոշում է դա, հասկանում եք։ Գիշերով զորքերը հանելա, բերելա, կապվելա Ղասանովի հետ, պաշտպան ծանրագիր, ասել եմ չգաք սահմանին չնստեք այդտեղ։ Ասել եմ զորքը կանգնած է այնտեղ, չգաք չնստեք, մենք պիտի փաստաթուղթ ստորագրենք, որպեսզի այդ ճանապարհը գործի։ Շատ լավ, պարոն Հարությունյան, հասկացանք այդ իրավիճակը։ Ես ուզում եմ նաև խոսենք Արցախի հանձնումից եւ Արցախի։ Հա։ Եվ ուզում եմ հասկանալ, դուք օրինակ ձեր ծրագրում ինչպես է դա արտացոլված, դուք ինչպես եք կարծում Արցախի վերադարձ, արցախցիների վերադարձ, այս հարցերը ինչպես պետք է կարգավորվեն, թե դուք կարծում եք, որ ինչպես իշխանությունն է ասում, այդ էջը փակված է։ Ոչ։ Մեր ձևակերպումը, որտեղ ամեն ինչ չի որ պետքա, մեր ձևակերպումը հետևն որ Արցախի հարցը պիտի մնա օրակարգում։ Ինչ ձև է ճոկվում, ինչ ձև։ Պիտի մնա օրակարգում եւ պիտի դառնա պետության նպատակ, իսկ դրա համար մենք պետքա հստակ մեր առաջի կետը ծրագրային պիտի մշակենք հայացակարգը, որտեղ որ այն ինչ որ դուք ասում եք ինչ ձևով, հիմա ոչ մեկ չի կարող պատասխանել, նույնիսկ եթե գիտի պատասխանը չի էլ ասելու, որտեղ սա գործընթաց է եւ դու պիտի ամեն ինչ պատրաստես, ապահովես քո պետության տնտեսությունը, բալանսը, բայց դա ամենակարևորը որ դա պիտի մնա օրակարգում, վերջ։ Իսկ արցախցիների վերադարձը, տեսեք, ճիշտ եք ասում, շատ ուժեր չեն խոսում Արցախի վերադարձի մասին, բայց խոսում են արցախցիների վերադարձի ապահովման մասին։ Այս ծրագիրը ձեզ մոտ եւս կա թե ես պատասխանեցի, եթե հարցը օրակարգում է, ինքը իր մեջ պարունակում է մի քանի հարցեր, Արցախի վերադարձ, տարածքներ, լիքը հարցեր է։ Դա համար ես ասում եմ, դա հստակ է։ Եթե մարդիկ ասում են, որ չենք վերադարձնելու կամ բան, դա պետք է լինի պետական օրակարգում, նույնը ինչ որ ցեղասպանության հարցը։ Դա մեր մոտեցումն է, այս պահին, իսկ ոնց անել, ինչ անել, դուք հասկանում եք, դա այսօր խոսելը դա ուղղակի իրականություն չի են առումով, որ դա պետք է մշակի պետությունը, ոչ թե կուսակցությունները, որոնք մասնակցում են։ Իսկ դա լրջագույն աշխատանք է, որ պետք է գնահատես թե ինչ ձևի դու տնտեսություն ունես, ոնց ես դա ուժեղացնում քո պետությունը, ոնց ես բերում ռազմական բալանսը։ Միայն դրանից հետո դու կմշակես թե ինչ քայլերով, հասկանում եք։ Դիվանագիտական դե այլ։ Պարոն Հարությունյան, եւ որպես նաեւ նախարար պաշտպանության նախկին ուզում եմ խոսենք մի քիչ բանակից, օրերս մայիսի 28-ին տեղ ունեցավ զորահանդես։ Ուզում եմ ձեր գնահատականը լսել, այն զինտեխնիկան, որ ցուցադրվեց, ասում են նաև հայրենական արտադրության կար։ Ձեր տպավորությունները, սա մեր բանակի նոր, ինչպես իշխանությունն է ասում, նոր բանակի մասին է խոսում, նոր սպառազինությամբ, նոր բանակի, թե դուք այստեղ խնդիրներ ամեն դեպքում տեսնում եք, որովհետև փորձագետներն ասում են, որ մեր բանակի հետ ներդաշնակ չեն այդ զենքերը։ Այդ խնդիրը կա թե չկա։ Դե ուզում եմ սկսել նրանից, որ ամեն ինչ դրոջ չի սկսվում։ Մենք սկսել ենք հասարակ որսորդական հրացաններից, 91-ին, որի ականատեսը ես եմ եղել, հետո մենք ձեռք ենք բերել ավտոմատներ, հետո գնդացիր, զրատեխնիկա, տանկ, այդ զարգացումը բանակը միշտ զարգացել է։ Այդ ինչի որ հիմա ինքը նոր է սկսվում, որտեվ նույն բանակի հիմնական սպառազինությունը դա նոր չի ձևավորվել։ Եթե մենք վերցնենք այն ինչ որ ձեռքաբերված ու փորձենք պատասխանենք դա քանի տոկոս է կազմում, մենք բարձ կլինի, բայց ես չեմ ուզում հիմա դրա մասին խոսել, դրականը իհարկե կա, բնական է, զարգացում է գնում, որտեվ մեր պատերազմից հետո
Ուկրաինայում ռուսա-ուկրաինական պատերազմից հետո մի բան ձեզ ասեմ, ամբողջովին մարտավարությունը, օպերատիվ արվեստը եւ ռազմավարությունը փոխվել է։ Սա նոր պատերազմ է։ Եվ բնականը նոր պատերազմը նոր սպառազինություն է, նոր զինատեսակներ, նոր զորատեսակների հարաբերակցությունը։ Հիմա ավելի շեշտադրումը գնում է դեպի օդային ATS-ներ, դեպի հակաէլեկտրոնային պայքարի միջոցներ, նույն տեխնիկան ինչ որ եղել է, նույն տանկերը վերցնենք, իրանք անպաշտպան են, որտեղ իրանք զրապատումը դերևի մասից շատ թույլ է, իսկ ATS-ը խոցում է այդտեղից, եւ դրա համար չնչին ATS-ը, որը կարժի շատ էժան, ինքը կարող է ոչնչացնել տանկը, որ արժի 8 միլիոն, 10 միլիոն դոլար։ Դրա համար նաեւ այստեղ փոփոխություններ, то есть սպառազինության փոփոխությունները գնում միանշանակ։ Փոփոխությունը գնում մարտավարության, օպերատիվ արվեստի ոնց ասեցի, եւ ռազմավարության, եւ դա ամեն ինչը բերում է նոր մարտական պատրաստության բանակի կառուցվածքի, ամբողջովին նոր մոտեցում է։ Ну, այսօր մեր բանակը այդ ճանապարհին է, ձեռքաբերված տեխնիկա, որը իր բնութագրով, ասենք թե շատ դրական կա, հեռահորություն, ասենք թե հրետանու շատ հեռու է խփում, հնդկականը, ֆրանսիական ցեզերը դա լավագույն համակարգներից է, բայց դուք ճիշտ եք, ATS-ները, դա շատ դրական է, ու պետք է մենք դրա տեսնենք գնահատենք, բայց նաև ճիշտ եք ասում, որ սա իր հետևից բերում է նոր հարցեր, նոր խնդիրներ, համատեղելիությունը, ասենք թե ֆրանսիական ռադիոլոկացիոն ռադարները չեն կարողանում համագործակցել մեր ունեցած, ասենք թե սովետական S-103-ի հետ, TOR-M, իսկ TOR-M-ը, ասենք թե դա այս պատերազմի ժամանակ ամենաէֆեկտիվ աշխատել է ATS-ների դեմ։ Եթե մենք դրանցից շատ ունենայինք, մենք օդը կարող է պահենք։ Ուզում եմ ասել, բայց սա գործընթացը, որը պահանջում է եւ ֆինանսական հարցեր, եւ նոր մոտեցում սպայական, նոր համակարգ բուհերի, որոնք պիտի պատրաստեն սպաներ, նոր մարտական պատրաստության մոտեցումներ։ Սա մի հատ լուրջ կոմպլեքս հարցեր է, որը պահանջում է պետությունից առաջի հերթին, հետո բանակից լրջագույն մոտեցում, որպեսզի մենք մեր բանակը բերենք բալանսի տարածաշրջանում։ Համալիր աշխատանք է ընթացվում։ Այո, համալիր լրջագույն աշխատանքը, դե ես ասում եմ, ես մեր բանակի կայացման առաջի օրվանից եմ 90 թվականներից, երբ որ ջոկատներ էին դեռ, հետո հատուկ գունդը ձևավորվեց, հետո մի հատ ճշգրիտ լավ որոշում ընդունվեց, որտեղ երբ որ ինձ առաջարկեցին գալ ղեկավարել բանակը, այն ժամանակ որոշումը այլ էր։ Հետո որոշ ժամանակ ես սովետական բանակում էի ծառայում եւ հարցը առաջանում դիմեցին պաշտպանության նախարարի սովետական միության Յազովին Լևոն Տեր-Պետրոսյանը մի հանդիպան ժամանակ դիմել է, որպեսզի ինձ բաց թողնեն, նա ասել է, որ ոչ, ես չեմ կարող, պիտի դա այդ թույլատվությունը տա սովետական միության վարչապետը Պավլովը, Վազգեն Մանուկյանն լինելու վարչապետ դիմեց իրան, հետո ինձ եկան մեր հրամանատարը, ինձ ասեց, որ Յազովը մերժել է, ու ինձ բաց չեն տու։ Ես ստիպված ասել եմ, որ կամ ինձ թողնում եք օրենքի շրջանակներում, то есть զորացրում եք, իսկ սովետական բանակում չկար այդպես հոդված, որ պիտի զորացրեմ, կամ դու հիվանդության պատճառով են զորացրում, կամ դու հանցագործություն ես կամ բան ես կատարում, քեզ զորացրում են։ Ու Միչայլոց ասեմ, իմ հրամանատար գեներալ գնդապետ, ինքը ասեց, ես հասկանում եմ քո որոշումը, հաշվի առնելով քո ծառայությունը, համաձայն չեմ Յազովի որոշման հետ, ես քեզ չեմ կարող թողնել կամ ուղարկել Հայաստան, որ դա լիազորությունները չի, դա միայն սովետական միության վարչապետը կարող է այդպիսի որոշում ընդունել, ինձ գրեց փաստաթուղթ ժամանակավոր, որ ես գործուղման եմ, որը իհարկե ինքի իրավունք չուներ։ 45 օրով գրեց, ասես այն ինչ որ ես կարող եմ, ասի ինձ դա էլ պետք չի, մեկ է, ես գնալու եմ անկախ ամեն ինչից, բայց ասում է չէ, ես հարգելով քո անցած ծառայությունը ինչ որ կարող եմ դա կանեմ։
այդ գործուղման փաստաթուղթը 45 հիմա մինչև հիմա իմ մոտ է եւ շատ շնորհակալ եմ նաեւ իրան, որ ինքը կարող ուրիշ մոտեցում ձևով անկախ նրանից կարող է այլ ճանապարհով գնալ, բայց ինքը գնաց այս ճանապարհով, որ ես միանգամից վերադարձել եմ։ Շատ լավ։ Բանակը, տնտեսությունը զարգացնելը անվտանգության հետ կապված շատ կարևոր հանգամանք է եւ առաջնային է, բայց կարևորը նաեւ թե մենք ինչպիսի դաշնակիցներ ունենք մեր անվտանգության հետ կապված։ Դուք Հայաստանի անվտանգության համակարգը որտեղ եք տեսնում, որ կազմակերպություններում եք տեսնում եւ որ երկրների հետ եք տեսնում, պարոն Հարությունյան, որովհետեւ տեսեք մենք հապկի հետ ունենք խնդիր եւ իշխանությունը սառեցրել է հարաբերությունները, չի բացառում ընդհանրապես այնտեղից դուրս գալ։ Որն է ձեր պատկերացումը։ Ես տեսնում եմ այն, ինչ որ տեսնում եմ։ Իսկ ես տեսնում եմ, որ Հայաստանը ունի պայմանագրեր իրավական ուժ ունեցող եւ անվտանգության հարցում վերցնող իր վրա պարտավորություն Ռուսաստանի հետ եւ ԱՊԿ-ի հետ։ Այլ պետությունների հետ մենք ունենք ռազմավարական գործընկերություն, որը չի իր մեջ ներառում անվտանգության երաշխիքը։ Դա մեկ։ Մենք գտնվում ենք այստեղ հարավային Կովկասում եւ հնարավորություն չունենք անկախ ինչ իշխանությունը այստեղից տեղափոխվենք մեր տարածքով հողերով։ Մենք այստեղ ենք գտնվում։ Եվ այստեղ մենք կարող ենք ինչ համակարգ փոխել, հապկը ինչով փոխել ՆԱՏՕ-ով կամ նորաստեղծ ինչի մասին հռչակեց Էրդողանը թուրքալեզու պետությունների նոր ՆԱՏՕ, ինք այդ ցանկությունը հայտարարել։ Մենք ունենք գործող հապկ, ունենք ՆԱՏՕ գործող եւ այն ինչ որ ուզում են ստեղծել։ Իրեք տարբերակ։ Իրեքն էլ այսօր չեն գործում եւ մենք իրանց հետ որ մի պայմանագիր չունենք, չնայած ՆԱՏՕ-ի հետ մենք համագործակցում ենք 98 թվականներից։ Պայմանագիր ունենք, ԻՊԱՊ ծրագիր ունենք, ամեն ինչ ունենք, բայց երբեք անդամակցության հարց չի եղել ու չի լինի։ Հիմա մենք տեսնում ենք, լավ, ասենք թե մենք վատ ենք աշխատել կամ չգիտեմ ինչ, Ուկրաինան լավ է աշխատում, նույնիսկ մատուցումածառայությունն ՆԱՏՕ-ին Ռուսաստանի դեմ է կռվում հիմնական թշնամու։ Չեն ընդունում։ Մենք մեզ ընդհանրապես չեն ընդունում։ Դա իրական կներեք Եվրամիության պատմությունն է։ Ուզում ենք, բայց չեն ընդունելու։ Չէ, Եվրամիությունն էլ ես հստակ կարող եմ ասել, մեզ չեն ընդունում, որտեղ հասկանում եք, երազելը շատ լավ բան է, բայց կա այստեղ նույն Եվրամիությունը ունի իր չափանիշները, հասկանաք, ամեն ինչ հիմնվում է օրենքների, չափանիշների, սկզբունքների, շահերի, Եվրամիությունը Հայաստան ընդունի կազմ, դա հասկանաք, դա փող է, Հայաստանը իր հետ բերում է իր խնդիրները այնտեղ, ինքը կապ չունի ցամաքային, նույնիսկ Եվրոպայի ներսում կան պետությունը, որոնք մինչև այսօր չեն դառել անդամ։ Հիմա մենք ոնց ենք գնում։ Վրաստանը, որը 90 թվականներից ցանկանում է եւ ամեն ինչ անում է, որպեսզի դառնա, եւ մենք այստեղ ունենք ինչ վիճակ, սառեցրել են։ Իսկ ինքը տեխնացու է անդամակցության։ Թուրքիան, նույն Ուկրաինան, սա եվրոպական հնարք է մարդկանց կապել, լուծել աշխարհական խնդիր, իսկ մեր պարագայում դա հակառուսական մեզ փոքր Ռուսաստանից ու թողնել Թուրքիա եւ Ադրբեջանի գրգում։ Ուրիշ տարբերակ այստեղ չկա, այս պայն դա է երևում։ Եվ եթե ուրիշ տարբերակ լիներ, ապա մենք կունենայինք այսօր որոշ փաստաթղթեր, որոշ փոփոխություններ կլինեն, իրանք կգնահատեն իրավիճակը, թե ինչ է, կփորձեն որոշ կարգավիճակ առաջ տանել, բայց հույս կապել, որ մենք կդառնանք, ես այդ հույսը չունեմ այսօր։ Վերադառնալով հապկին, կարծում եք պետք է ակտիվացնել հարաբերությունները հապկի հետ կապված, ինչ ելք եք տեսնում։ Հապկից դուրս գալը ես համարում եմ կոպիտ սխալ։ Այս սառեցումը ես դա հասկանում եմ, որտեղ հապկը օբյեկտիվ գնահատենք, հապկում պետություններ կան, որի մասով Ադրբեջանը ասել է, որ մեր մոտ հարաբերությունները հապ անդամ պետությունների հետ ավելի լավ է, Նույնիսկ ասենք թե Հայաստանի, դա մեկ, դա փաստ է։ Բելարուսի մասին եք ասում։ Միայն Բելարուսի չի։ Այո։ Բելարուսը, հա, Բելարուսը ընդհանրապես իր
մոտեցումը գիտեմ ինչից այդ են ձևը։ Իմիջիալոց ասեմ ձեզ, որ 99 թվին ես Բելարուսի հետ պայմանագիր եմ կնքել։ Իսկ իրանց ըստ իրանց համանadrության այն ժամանակ հիմա կարող է ճշգրիտ չասեմ, բայց այն ժամանակ իրանց մոտ որոշում էր ընդունված, որ իրանց պետության սահմաններից դուրս ոչ միտեղ ռազմական գործողություն չեն մասը։ Ես ինձ հաջողվել է ստորագրել փաստաթուղթ Լուկաշենկոյի ժամանակ, որ եթե հարձակումը լինում Հայաստանի վրա, իրանք մեզ գալիս պաշտպան, դե նույնն է ինչ որ չորրորդ կետնահապկի։ Դուս եղել է այդպես հարաբերություններ։ Հետո Լուկաշենկոն ինքը ակնհայտ է այստեղ, որ ինքը քաղաքականություն է տանում հակահայկական։ Ну ես իրան ճանաչելով գիտեմ, որ ինքը ինչի է այդպես անում, ինչ գիծ է տանում, բայց ինքը դրանով վնասում առաջի հերթին իրան, հերահար բաներով եւ Ռուսաստանին։ Հիմա Ռուսաստանի մասին։ Տեսնում ենք, ահա։ Տեսնում մասով, սա է վիճակը, բայց սա նաև պիտի հասկանանք, որ սա փոխկապակցված է, չի կարելի առանձին, ոնց որ մարմինը չի կարելի, ասենք թե փոկես մի մասը ու մտածես մարմինը շարունակելու աշխատ։ Այստեղ էլ մի մարմինը կոչվում է Եվրազիական միություն, ԱՊՀ, որտեղ որ փոխկապակցված է ՀԱՊԿ, Եվրասիական միությունը, ԱՊՀ-ն, կենտրոնականը դա Ռուսաստանն է, որի շուրջ դա ձևավորվել է, ոնց որ ՆԱՏՕ-ն Ամերիկայի շուրջ է ձևավորվել։ Եվ այստեղ, երբ որ դու մի տեղից փորձում ես դուրս գալ, բայց բացում որ այդ նախագահները պետությունների, որոնք ՀԱՊԿ-ի անդամ են, իրանք նաև Եվրասիական միության անդամ են, նաև ԱՊՀ-ի անդամ են, ունեն ընդհանուր շահեր, ինչ որ մենք տեսանք, որ իրանք այո Ադրբեջանի հետ ավելի լավ էին։ Եվ այստեղ մենք ստացանք նաև դրա արդյունքը, երբ որ Ղազախստանում ստորագրեցին հայտարարություն, որ Հայաստանը արագ կողմնորոշվի, ինքը այստեղ է թե այնտեղ է։ Միջալոց ասեմ, ասենք թե Ուկրաինան այդպես գնացել է, ասել է այս վիճակին, էսենց ընդրություններից առաջ գալիս էին Ռուսաստան։ Այսինքն վտանգավոր տենդեցի մեջ ենք մենք հիմա։ Շատ վտանգավոր։ Ոչ թե վտանգավոր, այլ շատ վտանգավոր, բայց մի բան ասեմ, որ մենք Ռուբիկոնը չենք անցել, ոչ էլ Ռուսաստանը, ոչ էլ ԵՏՄ-ի։ Որն է դա, այդ Ռուբիկոնը որն է, որ չենք անցել։ Ռուբիկոնը, եթե մենք դուրս են գալիս ԵԱՏՄ-ից։ ԵԱՏՄ-ից, չկա, ԵԱՏՄ-ից էդի ուրիշ հարց է, ՀԱՊԿ-ից, գնում ենք դեպի Եվրոմիություն։ Պարզ ասված է, չէ՞։ Այսօր Ռուսաստանը պատերազմում է Եվրոմիության հետ։ Դու լինելով այստեղ գնում ես այնտեղ։ Դա քո որոշումն է, եւ այս որոշման համար մենք ենք պատասխանատու։ Եվ ընդհանրապես ինչ որ որոշում ընդունվել է, մենք ենք ընդունել, պետք չի մանգալ մեղավոր, դրսում, կողքում, բոլոր որոշումները մենք ենք ընդունել, եւ ՀԱՊԿ մտնելը, եւ ՀԱՊԿ սառեցնելը, ԵՏՄ մտնելը, իհարկե ազդել են 4 կողմից ազդել են, բայց վերջնական որոշումը մենք ենք ընդունել։ Եվ այստեղ մենք դա գիտակցենք, որ սա կապակցված է իրար։ Եթե մենք այստեղից դուրս ենք գալիս, մենք խնդրեմ ենք ունենում այնտեղ։ Ռուսաստանը պարզ է իր շահը ունի եւ իր շահը, որ ինքը ասում է ես քեզ օգնել եմ առաջի պատերազմում հաղթանակ տանել։ Դա է տենց է։ Սպառազինությունը, երբ որ մենք մեր բյուջեին նայում ենք, նա չնչին է եղել։ Ադրբեջանը այն ժամանակ էլ ունեցել է առավելություն, ասենք թե տանկերով 3 անգամ հակաօդային պաշտպանություն, 8 անգամ զինամթեր, 25 անգամ եւ կարող եմ ասենց թվարկել, բայց մենք հաղթանակ տանք ինչի շնորհիվ։ Պարզը կռվել ենք մենք, ինտելեկտը եղել է մեր, մենք ունեցել ենք լավագույն սովետական միության բարձրաստիճան սպաներ, որոնք կազմակերպել են այս հաղթանակը։ Հասարակությունը պատրաստ էր, միասնական էր ի տարբերություն այսօրվա օրեն, միասնական էր եւ ուզում էր վերականգնել պատմական արդարությունը։ Եվ մենք հաղթանակ տանանք, որտեղ նաեւ մեզ ապահովեցին ռազմատեխնիկական զենքով, միլիարդներով։ Ես դրա քաչի տեղյակ եմ դրանից, ոնց է եղել, ինչ է եղել։ Եվ թույլ չտվեց, որ Թուրքիան մասնակցի եւ խոչընդոտի։ Ինչ որ չեղավ հիմա, Իսրայելը միջամտեց, Պակիստանը, Թուրքիան եւ մենք ունեցանք այն ինչ որ ունեցանք։ Այնպես որ այստեղ մենք պետք է հասկանանք ինչի է բերում։ Ու ավելի ուրիշ բան ասեմ։ Մենք անցել ենք այս փուլը, դեժավյու ենք ապրում հիմա։ 90 թվականներին մենք ինչ էինք ասում։ Մենք ասում ենք, որ մենք կարող ենք Հայաստանը պահել ջերմուկով։ Ասում ենք, որ մենք ծիրանով կպահենք, ատոմակայանը փակեցինք։ Հիմա ես հարց եմ տալիս այդ որոշումը ընդունելուց։ Մենք
ում շահերով ենք ղեկավարում, որ փակում ենք ատոմակայանը։ Ում շահերով։ Ակնհայտ է, չէ՞ որ Հայաստանի շահերից դա չէր բխում։ Պարզ էր, էդի բխում էր այն վեկտորների շահերից, որը ուզում էին սովետական։ Մտածում եք, որ արևմուտքն է թելադրում այդ ամեն ինչ, արևմուտքի թելադրանք, թե թուրք-ադրբեջանական, թե երկուսը մեկտեղ։ Չէ, դուք հիմա իմիկվա մասին եք ասում։ Այո, ես իմիկվա մասին եմ ասում։ Հիմա նայով այո, եթե այն ժամանակ մեզ չէին կարող թելադրել ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, հիմա մենք այն վիճակի ենք, որ նաև իրանք են ազդում նույնիսկ ընտրությունների վրա։ Այո, եւ հապկից դուրս գալը մեզ դրթում են դրան դուրս գալ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը կօգտագործեն հապկում տարբեր պետություններին իրանց բաներով։ Չեմ ասում ոնց ինչ, բայց կօգտագործեն, որտեղ իրանց շահերից է բխում, որ մենք դուրս գանք հապկից եւ բանից ԵԱՏՄ-ից, որպեսզի տնտեսապես եւ ռազմական անվտանգության տեսանկյունից մենք ընկնենք ում գիրկը տարածաշրջանում բարձր։ Իսկ եվրոպական վեկտորը սա հեքիաթներից մեկն է, այդ վեկտորը մեզ տանում է դեպի Թուրքիա։ Պարոն Հարությունյան, դուք եղել եք նաև Ռուսաստանում դեսպան եւ ուզում եմ հասկանալ, դուք այդ շրջանում նկատել եք հայ-ռուսական հարաբերություններում արդեն իսկ լարվածություն եւ որոշակի անհասկացվածություն, հա, փոխադարձ, որովհետեւ տպավորություն է, որ տևական ժամանակ կուտակվել է այս ամեն ինչը եւ նոր չի։ Երբ արդեն խիստ սահմանափակումներ կան Հայաստանի արտահանողների հետ կապված եւ զարգացումներին մենք տեղյակ ենք։ Կար այդ ձեր, որովհետեւ դուք այդ տարիներին նաեւ 22-ից, եթե չեմ սխալվում, դեսպան եք եղել։ Կար լարվածության աճ, միտումը կար։ Միանշանակ ես որ գնացել եմ, այո, լարվածությունը եղել է։ Այդ ժամանակ որոշում ընդունվեց, ասենք թե հապկի հետ կապված պրոբլեմներ կային, այո, դիմել են հապկը չի գործել լիարժեք, ասեցի պատճառներ որն է եղել, եւ ստեպտի մենք նաեւ գնահատենք, որ Ռուսաստանը այնպես չի, որ Ռուսաստան կարող էր ազդել իրանց վրա, ոնց որ հիմա ՆԱՏՕ-ում, տեսնում եք, չէ՞, ինչ բան է գնում, այնտեղ էլ է տենց էր, եւ այնտեղ ներքին պայքար էր գնում, սկսած այն Խաչատուրովից, որ մենք հետ կանչեցինք, ու ամեն ինչ արեցին, որպեսզի մեր տեխնատուն չշարունակի։ Բերեց Բելարուսը, ես ամբողջ մեխանիզմը ինչ գնացել է խաղեր, շատ լավ գիտեմ։ Ամեն ինչ անում են, որ մերը չլինի։ Տարբեր պետություններ։ Ու Հայաստանը նաև նպաստեց դրան, որ մերը չլինի։ Չէ, դե պարզ, բայց այստեղ գիտեք, ծայրահեղություններ կա, որ ասում են հadouk են արել Ռուսաստանի դեմ, ոչ, դա այդպես չի եղել։ Սա եղել է ուղղակի հետևանք, որ այդ նոր ձևավորվող իշխանությունը փորձ չի ունեցել եւ ասենք թե կարող էին հուշեին Փաշինյանին, որ պետք չի դա անել։ Դու ձայնագրությունը լսել ես։ Դա պետք չի իրան, հետ կանչենք, հետո պարզ է։ Ու մտախաղացումը պարզ է, մարտի 1-ի բացահայտում։ То есть սա ուղղված չէր, բայց ստացվել է այն ինչ որ ստացվել է եւ կարևորը դու գիտես այն ինչ որ դու ինչ ես ուզում կամ դու ինչ ես ինչ նպատակ ես դրել քաղաքականության մեջ նա ինչ որ ստացվել է եւ ոնց անկալվել։ Այնտեղ է տենց անկալվել, որ դա եւ դա նաեւ Ռուսաստանի վրա են ազդել, որպեսի գնան, որպեսի դա հadouk ուղղված է։ Պայքար է գնում, մենք գիտենք, չէ, տարբեր միջազգային կառույցներում աշխատել եմ, գիտեմ, այնտեղ հակասություններ կա, միտեղ շահերը համընկնում, այդտեղ չի հանգնում, միած սխալ է։ Եղել է, կներեք, եղել է այնպես իրավիճակ, որ Ռուսաստանից ձեր միջոցով փոխանցել են Հայաստանի իշխանության եւ ասել են, այս ինչ հարցերում պետք չի այսպիսի վարքագիծ դրսևորել։ Ինչի մասին է, իհարկե եղել է, նոտա են տվել, ակնհայտ բաներ են դա, բայց այն ժամանակ հաջողվում էր լուծել իմ մակարդակով փակում էի հարցերը, ասենք թե ամեն ինչ անում է, որպեսզի չսրվի։ Այստեղ էինք լուծում հարցերը, որոշում են ընդունում փոփոխություն։ То есть այն ժամանակ հաջողվել է։ Հա? Հաջողվել է, այո, բայց դուք ճիշտ եք ասում, սա կուտակվել է։ Այո, ինչու հիմա այսպեսի իրավիճակ է առաջացել, այսինքն այս պահի նախընտրական շրջանում մենք տեսնում ենք շատ մեծ ճնշում ռուսական կողմից։ Ինչն է պատճառը։ Պատճառը պարզ է ինչ է։ Սա կուտակվել է հարցեր, բարձր մենք ասել ենք, որ դուք այս բանը չեք լուծել, հապկա ասենք թե բան, քայլ ենք արել, որպեսզի ցույց տանք, որ դա
նորմալ չի, պարտականությունը չի կատարել կամ բան, այնտեղ այլ մոտեցում ա եղել, պայքարաներսում գնացել, նաև ասում եմ, որ պայքար կա, որ մեզ դուրս մղեն եւ ԵՏՄ-ից եւ բանից, եւ արդյունքում մենք եկել ենք հասել ենք այս վիճակին, Եվրոմիության անդամակցությունը, հիմնականում այս պայքարը սրվում է եւ նույնիսկ եմ ասում, այս դեպքում մենք հաշվի առնենք, որ կան պետություններ, ասեցի, որ շահագրգռված են օգտագործելով մեր քայլը։ Եթե իշխանությունը ասում է դա ուղղված չէ Ռուսաստան, իսկ այնտեղ ասում են չէ, սա հաշվարկ է, Հայաստանը ուզում է գնա, Եվրոմիությունն ամեն ինչ անում, որպեսզի փչացնի մեր հարաբերությունը Ռուսաստանի հետ, որպեսզի ինքը իր խնդիրը լուծի, որտեղ այսօր իր թշնամին Ռուսաստանն է եւ Հայաստանը դուրս գալով հապկից եւ այլ բաներից ինքը թույլատրում է նաեւ Ռուսաստանը։ Տեսեք, Եվրոմիությունը ինչ ա հետար, ասում է Վրաստանի վրա է արդեն մեզ օգտագործում Վրաստանի դեմ, ու դա բնական է։ Բնականը պետք է մենք հասկանանք, որ սա քաղաքականություն է, իսկ քաղաքականությունը դա վիրտուալ բան չի։ Ամեն մեկը փորձում է օգտագործել իր շահ հասնել բան։ Հիմա ասում է, ավարտում սա։ Ինքը ասում է, որ մենք Վրաստանը կփոխարինենք Հայաստանով։ Եվ արգոզնախարար Վրաստանի պատասխանը տվել է դրան։ Ինչ եմ ուզում ասել։ Նույնիսկ մենք հիմա գտնում ենք հակասություններ հապկում Ռուսաստանի հետ, բայց այդ խնդիրները, եթե նույնիսկ մենք գնանք Եվրոմիություն, իրանք ավելանալու են եւ մեզ օգտագործելու են եւ Վրաստանի դեմ փչացնել։ Թուրքիան դա օգտագործելու է, որպեսզի ինքը հասնի իր նպատակներին, նույնիսկ տրանզիտային բաներ օգտագործելով ճանապարհները, ֆինանսական շահ ստանալով, ազդեցություն իշխանության վրա, ինքը միջև Հայաստանի ու Վրաստանի հետ սարքելու է մրցակցություն ու խառնելու է այդ ամեն ինչը։ Հասկանում եք։ Քանի որ Ռուսաստանից խոսեցինք, հիշեմ, որ այս մի քանի օրը կար խոսակցություններ, որ դուք Ռուսաստանի քաղաքացիություն ունեք։ Ունեք Ռուսաստանի քաղաքացիություն կամ երբևէ ունեցել եք։ Հա, ես նեղացել եմ, գիտեք ինչի, որտեվ դուք գիտեք 10 տարի Մոսկվայում եմ եղել, ընդհանուր ճանաչում եմ բոլոր մարդկանց բարձրաստիճան բաներ, ու ինձ իմ քաղաքացիությունը այդ մարդիկ անբարոյական, ուրիշ դերից չեմ ասում, ինձ գրանցել են Շախտինսկում, ոչ թե դաժե Ռոստովում, որի գուբերնատորին ես շատ լավ ճանաչում եմ, գոնե գրանցեին Ռոստովում կամ Մոսկվայում, հասկանում եք, դա անբարոյական մարդիկ են, որոնք կեղտոտ բաներ են անում, ես մեր հասարակությանը պառակտում են, իրանք այս պետությունը տանում են անդունդ, անլուրջ մոտեցումներով, այս իրանք մուտիլով կեկով ներողություն խոսքիս համար։ Ես եկել եմ Հայաստան, ուրիշ բան ասեմ ձեզ, երբ որ ես գնացել եմ ծառայության եւ օրենքը տենց է սովետական միության, ես իմ գրանցումը մնացել է այստեղ, անկախ նրանից ես ծառայել եմ Մոսկվայում, Կամչատկայում, Վլադիվոստոկում, Տալինում կամ իմ գրանցումը այստեղ է։ Ես այստեղ։ Այսինքն միշտ Հայաստանի Միշտ քաղաքացի Հայաստանի քաղաքացի եմ։ Երբևէ երկհաղաքացի էլ չեք եղել։ Երբե չեմ եղել։ Հիմա ավելին ասեմ ձեզ, որ իրանք էլ հասկանում են դա։ Տգետ են ու անբարոյական։ Ուրեմն ես եկել եմ 90 թվականին ու աշխատել, то есть սովետական միությունը երբ որ փլուզվեց, ով որտեղ էր ինքը դրա քաղաքացին է։ Ես եղել եմ այստեղ։ Մեկ։ Մյուս խնդիրը, երբ որ ինձ նշանակել են պաշտպանության նախարար, ես ստանում եմ թույլատրություն հուշ գաղտնի փաստերի ամենաբարձր նորմայով, հասկանում եք, ստուգում են ինձ, դա կարգն է ներպետական, նշանակել են, ստուգել են, բարձր քաղաքացի չեմ, լավ, առաջի անգամ, խորհրդական եմ նշանակվել, նույն ձևի ստուգում են ինձ, թույլատրություն եմ գաղտնի գործավարության, այդպես պաշտպանության նախարար են նշանակել եւ ամենավերջինը, երբ որ նշանակում են դեսպան, ուղարկվում է ագրեման, то есть թույլատրություն, որ պետությունը տա, եւ այդ պետությունը անպայման ստուգում է, որ դու այդ պետության քաղաքացի չլինես, то есть Ռուսաստանի, եթե դու Ռուսաստանի քաղաքացի ես, երբեք քեզ ագրեման թույլատրություն չեն տա։ Ոնց կարելի է այդպես ու ամբողջ մամուլը դա վերցնում առանց ստուգելու տպում է։ Մի հատ ինձ զանգարեին հարցնեին։ Հիմա հարցնում եմ։ Այ չէ, բարձրաբանեցիք արդեն։ Բոլորը կլսեն։ Այո, դուք այդ հարցը փակեցիք, դրա համար նյուզայմի խնդիր չունենք։ Շատ լավ, եւ ամփոփելով պարոն Հարությունյան, քանի որ դուք պաշտոնյա եք եղել Նիկոլ Փաշինյանի
կառավարության տարիներին եւ ընդ որում բարձր պաշտոնյա պաշտպանության նախարար եւ շատերի մոտ կասկած կա, որ օրինակ եթե դուք խորհրդարան անցնեք, դուք հնարավոր է, եթե Փաշինյանը խնդիր ունենա իշխանություն ձևավորելու, հնարավոր է դուք շատ հանգիստ իրեն ձայն տաք եւ նա նորից ձևավորի իշխանություն։ Դուք արդյոք պատրաստ եք իշխանության աջակցել, Փաշինյանն աջակցել, նորից իշխանություն ստանձնել։ Բայց նայեք, այստեղ ինչ խնդիր է։ Իսկ ինչի չեք ասում, որ ես Քոչարյանին միանամ, որտեղ ես իր ժամանակին եմ պաշտոնավարել։ Կարող է ես իրան տամ։ Կտակ։ Հարցը Ես ես հարց եմ տալիս։ Ես էլ ձեզ եմ հարցում նորից։ Ձեր հիմնավորումը, դա հիմնավորում չի։ Դուք պիտի նայեք, ոչ թե ես պաշտոնավարել եմ ու ես դրա պատասխանը տվել եմ։ Մեր մոտ մի մոտեցում կա, ես ծառայել եմ պետությանը, ես երթում եմ տվել։ Ես երբ որ ես Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եմ եղել, պաշտոնյա եմ զբաղեցրել եմ, ասինքն ես երթում եմ տվել պետությանը, ոչ թե առանձին մարդկանց։ Երբ որ ես Քոչարյանի ժամանակ եմ, նույն ձև ես պետությանն եմ ծառայել, նույնը Փաշինյանի ժամանակ։ Ես պետությանն եմ ծառայել։ Հիմա ասենք թե իշխանությունը փոխվեց, եկավ, չգիտեմ ով։ Հիմա մեր բանակի սպաները պետք է դուրս գան բոլորը։ Չգիտեք որտեղից է կասկածներ առաջացել, պարոն Հարությունյան, ասում են այս շրջանում շատ ուժեր ընտրապայքարի մեջ են մտել, որպեսզի փոշիացնեն ձայնը, ինչ որ ձևով օգնեն Նիկոլ Փաշինյանին։ Նույնը նաև ձեր հետ կապված են ասում, որ դուք ինչ որ ձևով փորձելու եք օգնել նրան։ Նորից արհեստական մոտեցումը, նախընտրական պայքարը, դա ասում են նրանք, որ ուզում են, որ մենք միանանք եւ ընդհանրապես ով մասնակցում է։ Բայց ես ուրիշ բան ասեմ, իրանք այդ բաները տարածելու տեղը լինեին այն ուժը, որը կարողանա միավորել 2004 թվին, 2003 թվին Դեմիրճյանի ժամանակ ես եղել եմ շտաբի պետը, մենք 14 մեծ կուսակցություն ենք միավորվել եւ գնացել ենք ընտրությունների։ Հիմա ինչի չի լինում, ասենք թե դուք կասկած ունեք, ասենք թե մեր հանդեպ, բա մյուս 17 կուսակցություն, 17 չէ, մյուս կանա։ Ես բոլոր փոքր կուսակցություններին հարցնում եմ այդ մասին։ Չէ, ես հասկանում ձեր հարցը բնական նորմալ է, բայց ես տրամաբանությունն եմ ասում, որ դա սխալ մոտեցում է։ Ու սա մարտավարությունն է նույնիսկ սխալ, ով այդպես ասում է, փոշիացում։ Կյանքը ցույց կտա, ով է փոքր, ով է մեծ, եւ ով ինչ է անելու, ես ուրիշ բաներ կարող եմ ասել, իսկ ով կա, որ ասենք թե կարող է գալ եւ ձևավորել իշխանություն։ Մենք այս վիճակում ենք, չէ՞, պիտի գալիս են ուժեր եւ պիտի ձևավորեն իշխանություն, ով են դրանք։ Հասկանում եք, ես էլ կարող եմ շատ բան խոսել, բայց ես համարում եմ դա կոնտրպրոդուկտիվ, ինչի, որտեվ մենք հիմա գնում ենք ընտրությունների, մանավանդ հիմա, ասենք թե մինչև գրանցվել է, այդ խոսակցությունը կհասկանա, բայց հիմա որ գրանցվել ենք գնում ենք։ Դա մի հարց, մյուս հարցը ասենք թե վստահություն չկա ընտրական համակարգի։ Մեր իշխանությունները ձևավորվում են փոքրամասնության, նույնիսկ այս իշխանությունը ձևավորվել է քանի տոկոսով գիտեք, 26%, 26, նո 30, ավելացնենք մի քիչ։ Դա մեծամասնություն է չի։ Իսկ ինչի է այդպես, որտեղ չեն վստահում եւ ընտրական համակարգի եւ չեն վստահում կմիավորվեին, եթե վստահեին ասորվա մասնակից լիդերներին, օրինակ ըմբերում մեծ կմիանային։ Չնայած մենք երկու կուսակցությունով են գնում, բայց չի լինում այդպես միավորում, ոնց որ եղել, ասենք 2003 թվին, 2004 թվին 14-16 կուսակցություն միավորվել են։ Եվ այստեղ պատճառը դրանում չի։ Եվ այս պարագայում հակառակը, երբ որ ինչքան շատ ուժ է մասնակցում, այդքան մեր խնդիրը, որ մարդիկ գան ընտրություններին։ Եվ նա ով ինձ է ձայն տալու, նա երբեք չի տալու այլ ուժերին։ Կամ հակառակը, նա ով տալու է, ասենք թե որոշ ուժերի, ինձ չեն տա ձայն, որտեղ արդեն կողմնորոշված են։ Հիմա կա 50%, որոնք չեն ասում կամ չեն կողմնորոշվել, իրանք որոշեն, ինչի ենք մենք տեխնոլոգիաները օգտագործում եւ ոչ թե վստահություն ներշնչում մեր հասարակությանը։ Այսինքն խաղերով եկել հասել ենք այս վիճակի։ Այլտեղ չկա խաղալու։ Հասկանում եք, մենք դու օբյեկտիվ մտածենք ժողովրդի մասին, ոչ թե անձերի մասին, առանձին ուժերի, կուսակցությունը դրա համար են, որ բարի լավ են կյանքը հասարակությաններ, մեծամասնության եւ ապահովեն այն խնդիրները, որոնք կան արտաքին քաղաքականություն, անվտանգություն եւ բան։ Մենք այդ հարցերը թողած
մտածում ենք ձայները ով կանցնի, ով չի անցնի։ Խնդիրը դա չի այսօր։ Խնդիրը մենք այս վիճակից կարողանանք դուրս գալ։ Իսկ դուք պատկերացնում եք այս ընտրություններից հետո ինչ ազգային ժողով է ձևավորվելու։ Տեսնենք։ Հա? 7-ից հետո տեսնենք ինչ է լինելու։ Այո։ Եվ ես ճիշտ ասած լավ չեմ այտենց նայում ես ամեն ինչ թե կլինի մի հատ ազգային ժողով, կապ չունի ով կանցնի, ինչ կանցնի, եւ դա կարեւոր է, որ անկախ նրանից ով կանցնի, առաջնահերթ պետք է լինի մեր պետության անվտանգությունը եւ մեր ժողովրդի կյանքի բարելավումը։ 56% աղքատություն ունենք, 56%։ Հեքիաթներ ենք պատմում։ Դա ինչի արդյունքն է։ Մեր 36 տարվա մեր քաղաքականության կապ չունի ով է եղել։ Արդյունքը դե ֆակտը հիմա է, ով շատ, ով քիչ է բանալը, բայց մենք ունենք 56% աղքատություն, ունենք պետություն, որտեղ որ վտանգի տակ է, խնդիրներ ունենք մեր սահմանների անձեռնամխելիության եւ ունենք բանակ եւ խնդրեմ բանակի եւ ընդհանրապես։ Մենք դրա մասին պետք է մտածենք եւ անկախ ամեն ինչից իմ ցանկությունն է եւ ես ամեն ինչ անում եմ, անելու եմ եւ մենք մեր ուժը պետք է դա անի, որպեսզի մենք առաջնահերթ անկախ նրանից ով անցնելու լուծենք մեր այդ հարցերը գլոբալ միասնական մոտեցում ձևավորենք այն կարևորագույն հարցերի, դա կլինի ցեղասպանություն, դա կլինի Ղարաբաղի հարց, դա կլինի անվտանգություն, դաշնակից, հապկ եւ այլ հարցերը։ Մենք պիտի գանք, եթե մենք չենք գալիս էլիտան, իսկ հիմա կուսակցություններն են մասնակցում, դա էլիտան է մեր պետության։ Եթե մենք չունենք հստակ մոտեցում, մենք ո՞նց ենք ուզում ունենալ հասարակություն, որը միասնական է։ Ասում եմ կարևոր հարցերի շուրջ։ Շատ լավ, ընտրություններից հետո էլի կզրուցենք, կհասկանանք ինչ է տեղ ունեցել։ Շնորհակալ եմ։ Դե շնորհակալ։